Խորհրդարանում այսօր տեղի է ունեցել ազգային ժողով կառավարություն հարց ու պատասխան։ Կտրիչ Ներսիսյանի ներկայությունը խարխլում է հայ առաքելական եկեղեցու հիմքերը, ազգային ժողովի ամբիոնից ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Մեծարգո պարոն վարչապետ, դուք հրապարակայնորեն հանդես եք եկել վեհարանը կուսակրոնության եւ ոչ միայն կուսակրոնության իհարկե ուխտը խախտողից ազատելու կոչով, բերելով իհարկե համոզիչ հիմնավորումներով դա ամրապնդելով, հաշվի առնելով որոշ եկեղեցականների կողմից տարիներով իրենց համար ապօրինի ինդուլգենցիա ստեղծելը եւ իհարկե աջակցելով այս գաղափարին, ես ուզում եի ճշտել, ինչպես եք պատկերացնում իրականացնել այս process, այսինքն ինչպես եք պատկերացնում գործընթացը այս։ Մայր աթոռում պիտի գտնվեն մարդիկ, ովքեր այնտեղ են գտնվում Աստծո օրհնությամբ։ Հայ առաքելական եկեղեցին իր կանոններում հստակ սահմանել է, թե ինչպես է Աստծո օրհնության հավաստումը, եթե կարող ենք այդպես ասել, տեղի ունենում։ Ես էլի ուզում եմ ձեզ հետևյալը մեջբերել, որ յուրաքանչյուր կուսակրոն հոգևորական կուսակրոնությունը ստանձնում է խորանի առաջ ծնկաչոք ստանձնած հետևյալ ուխտով։ Մեջբերում եմ ուխտը։ Հիմա եթե Կտրիչ Ներսիսյանի պարագայում ասենք, այդ ուխտը բառացիորեն հնչել է հետևյալ կերպ եւ ստորագրվել է։ Ես Տեր Գարեգին Աբեղա Ներսիսյանս օրհնությամբ Աստծո եւ կամոքն ազգիս հաստատ համոզմամբ հանձն եմ առնում ընդունելու կուսակրոն քահանայության կարգը։ Փրկչի իջման Սուրբ Սեղանի առաջ խոստանում եւ ուխտում եմ։ Խոսքը Մայր աթոռ Սուրբ Էջմիածնի խորանի մասին է։ Առաջին սրբությամբ պահել կուսակրոն քահանայության ուխտս, հավատով ու նվիրումով ծառայել հայաստանյան առաքելական Սուրբ եկեղեցուն, Մայր աթոռ Սուրբ Էջմիածնին եւ հայ ժողովրդին։ Երկրորդ, անաղարտորեն պահել ուղղափառ հայրերից մեզ ավանդված դավանությունը, պահել եւ ուսուցանել այն մեր եկեղեցու ավանդական հավատքի համաձայն։ Երրորդ, Մայր աթոռ Սուրբ Էջմիածնի միաբան մնալ միջև իմ կյանքի վախճանը, սրբությամբ պահել ժուժկալության, կամավոր աղքատասիրության, կրոնավորության, ողջախոհության եւ հնազանդության հայրապետահաստատ կանոնները, ուրանալ իմ անձը եւ մնալ Սուրբ հայրերի հաստատած կանոնների մեջ։ Ապրել առաքինի կյանքով ու պարգև վարքով, անձնուրաց կատարել եկեղեցական պաշտամունքները, ամենայն հնազանդությամբ գործադրել միաբանական ուխտի կանոնները, տևապես հետամուտ լինել իմ հոգևոր կյանքի զարգացմանն ու նվիրվել գիտական, գրական եւ կրթական աշխատանքներին, որքան ներեն իմ կարողությունները։ 5. Լինել հնազանդ ամենայն հայոց հայրապետի հրամաններին, ինձ վստահված պաշտոնները եւ աշխատանքները կատարել սիրով եւ եռանդով։ Որպես երաշխավորություն իմ այս խոստումների ստորագրում եմ սույն ուխտագիրը։ Այսինքն հիմա ինչպես ակնհայտ է, Կտրիչ Ներսիսյանը իր իսկ Մայր աթոռ Սուրբ Էջմիածնի խորանի առաջ իր ստանձնած եւ ստորագրած ուխտը խախտել է։ Հասկանում եք, նա սա նշանակում է, որ վեհարանում նրա մնալու ամեն օրը խարխլում է հայ առաքելական եկեղեցու հիմքերը, ավանդները, կանոնները, որոնց հղում է արվում այստեղ, որ արձագանքեք շարունակություն եք ասել։ Արձագանք։ Խնդրում եմ շարունակել, միջելոց երթումից դուրս է գալի, որ միայն կուսակրոնությունը չի, որ խախտվում այս ուխտում, այլև ժուժկալության եւ աղքատասիրության ուխտն էլ որ շատ մանրամասն խախտում է, բայց շարունակեք։ Չէ, էլի բաներ կան, ես հիմա այդքան ժամանակն էլ քիչ է չվերլուծեմ, բայց ասենք առնվազն մի քանի կետ, բայց ես ուզում եմ ուրիշ բանի վրա էլ ուշադրություն դարձնել, որ օրինակ կարող եմ մեջբերել
մեր կանոնագրքի առաքելական երկրորդ կանոնների կանոն իգն, որտեղ ասվում է. Եպիսկոպոսը կամ երեցը կամ սարկավակը, եթե պոռնկության մեջ կամ երթմնազանձության կամ գողության մեջ բռնեն, կարգալույծ լինեն։ Այսինքն սա հստակ կանոնը, հասկանում եք, եւ անխուսափելի։ Հիմա Կտրիչ Ներսիսյանը հայ առաքելական եկեղեցու հայրապետը չի այդ իմ նշած փաստերի բերումով եւ նրա այնտեղ մնալու ամեն օրը, ամեն վայրկյանը խարխլում է հայ առաքելական եկեղեցու հիմքերը, հեղինակությունը եւ այլն եւ այդպես շարունակ։ Ես պատկերացնում եմ հետեւյալ կերպ, որ մենք հայ առաքելական եկեղեցու հոգևոր հոտը քրիստոնեական մեթոդներով պետքա ուղղակի բոլոր սրբապիղծներին դուրս տնի մայրաթորից։ Արմեն Աբազյանն արժանացել է, որ մի քիչ հանգստանա։ Փաշինյանը ԱԱԾ տնօրենի ազատման մասին է խոսել լրագրողների հետ ճեպազրույցի ժամանակ։ Հայաստանի Հանրապետությունը կկասեցնի ցանկացածի իր ձևով որևէ հարց լուծելը։ Փաշինյանը նաև անդրադարձել է Սամվել Կարապետյանի հետ կապված խնդրին։ Արմեն Աբազյանը իմ վարչապետության օրոք ամենաերկարն է եղել ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնում եւ աշխատել է ամենաբարդ շրջանում 2020 թվականի նոյեմբերից եւ նրա պաշտոնավարման ողջ ընթացքը եղել է չափազանց բարդ եւ ես կարծում եմ, որ նա արժանացել է, որ մի քիչ հանգստանա, որովհետեւ այս 4 ավելի 5 տարի այդ լարված պայմաններում աշխատելը ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնում կարծում եմ հասկանում եք, որ հեշտ չի։ Իմ նշած հանգամանքների հետ կապ չունի։ Գիտեք, ձեր նշած հանգամանքների հետ ուղղակի կապ ունի իմ նշած հանգամանքների հետ, իսկ ընդհանրապես ազգային անվտանգության ծառայության տնօրենի աշխատանքը առնչվում է գրեթե ամեն ինչի հետ, հատկապես այն ինչ որ վերաբերվում է անվտանգությանը, այդ թվում հիբրիդային անվտանգության։ Հրաժարվել է որևէ հանձնարարություն կատարել, պարոն Վարչապետ։ Չէր կարող ազգային անվտանգության ծառայության տնօրենը հրաժարվել իմ որևէ հանձնարարություն կատարել։ Պարոն Փաշինյան, Սամվել Կարապետյանի շուրջ ընթացող իրադարձությունները ինչու սկսեց, այսպես ասենք, արշավ բռնեցին այն հայտարարությունից հետո, որ արեց Կարապետյանը եկեղեցու մասին սկսվեց այդ ամբողջ այդ հայտարարությունը եկեղեցու մասին չէր, այդ հայտարարությունը Հայաստանի Հանրապետության մասին էր եւ փորձ էր արվում տպավորություն ստեղծել, թե Հայաստանի Հանրապետությունում կարող են գալ ինչ-որ մարդիկ, ինչ-որ տեղերից եւ ինչպես իրենք են ասում, իրենց ձևերով ինչ-որ բան անել եւ Հայաստանի Հանրապետությունը ունի արձագանքի կոնկրետ լծակներ եւ ես չեմ հանդուրժի ընդհանրապես որևէ մեկի լեզուն պտտվի տենց բան ասի։ Ես ընդհանրապես խորհուրդ եմ տալիս, որ որևէ մեկի լեզուն չպտտվի տենց բան ասի, որովհետեւ գիտեք Հայաստանի Հանրապետությունը ժողովրդավարական երկիր է եւ Հայաստանի Հանրապետությունում յուրաքանչյուրը ունի կարծիք արտահայտելու հավաքներ անցկացնելու, քաղաքական եւ հանրային կյանքի մասնակցելու իրավունք, բայց Հայաստանի Հանրապետությանը սպառնալ որևէ մեկը չի կարող եւ ես ինչքան էլ ժողովրդավարություն ամենակոշտ եւ ամենակոպիտ միջոցները կձեռնարկեմ ցանկացած նման դեպքում։ Այսինքն Կարապետյանը ուղղակի ասեց, որ ես կլինեմ եկեղեցու կողքին, դա համարում եք սպառնալիք եկեղեցու եւ որ այսպիսի բան ասի պետք է կալանավորվի։ Կարապետյանը ասաց, որ մենք եթե քաղաքական գործիչներին չհաջողվի, այսինքն եթե քաղաքական մենք մեր ձևերով կմասնակցենք կամ կմիջամտենք եւ այլն եւ այդպես շարունակ։ Դա արժանացել է եւ արժանանալու է կոնկրետ համարժեք գնահատական։ Ընդհանրապես ես ձեզ մի բան ասեմ, որ Հայաստանի Հանրապետության ժողովուրդն էլ իմիջիայլոց մեզ մեղադրում է եւ մարզային այցերում էլ այդ մեղադրանքը հաճախ են նշում։ Մեր երկրում ցավոք շատերը կամ ոմանք ժողովրդավարությունը փորձում են նույնացնել թուլության հետ։ Ես ասում եմ, նրանք ովքեր կփորձեն կամ կշփոթվեն ժողովրդավարությունը թուլության հետ շփոթել, պետության համը կմնա նրանց բերաններում։ Այսինքն ով որ ասի, որ կանգնել են եկեղեցու կողքը նույն ճակատագրին է արժանանալու։ Ով որ ասի, որ եթե քաղաքական
գործիչները եւ ճանապարհները չաշխատեն, մենք մեր ձևերով կմիջամտենք, արժանանալու է, մենք մեր ձևերով կմասնակցենք, արժանանալու է, այո։ Հիմա պարոն Փաշինյան։ Եվ ուրիշը ասեմ, ես կարծում եմ նաեւ հիմա արդեն հայտնի է, իմ կարծիքով նաեւ այդ հայտարարությունը ընդհանրապես կապ չունի ոչ եկեղեցու, ոչ եկեղեցու շահերի հետ։ Ես ուղիղ 1 ամիս առաջ, 1 ամիս ժամկետով տվել էի կառավարության անդամներին, վերաբերելի անդամներին հանձնարարական, որ կամ հեծին կողմից ժողովրդին հասցված վնասը պետք է վերականգնվի, այդ ինչ պատմություն է, իմ բազմաթիվ մարզային այցելությունների ընթացքում ես զարմանքով եւ զայրույթով դրա մասին հրապարակային խոսել եմ մի քանի անգամ, զարմանքով եւ զայրույթով արձանագրեցի, որ ըստ էության հեծը իր գործունեության արդյունքում Հայաստանում գրեթե էներգետիկ ճգնաժամ է ստեղծել եւ հիմա նաեւ վերլուծությունը հիմք է տալիս մտածելու, առնվազն թույլ չի տալիս հրաժարվել այդ մտքից, որ այդ ամեն ինչը արվել է եւ արվում է Հայաստանում ներքին հանրային դժգոհություն գեներացնելու համար։ Բայց ես տվել էի հանձնարարական, որ մի ամսվա ընթացքում կամ պետք է հստակ ժողովրդին հասցրած վնասը վերականգնելու մեխանիզմներ դրվեն, կամ հեծը պետք է ազգայնացվի, այսինքն պետականացվի։ Իմ հանձնարարականի օրը լրանում է հունիսի 21-ին, եւ ես այդ ակտիվացումը ուղիղ կապում եմ իմ այդ հանձնարարականի, իմ այդ որոշման, որովհետեւ կառավարության անդամները սկսել էին աշխատել, հեծին հստակ ուղերձ տվել էին, որ տեսեք, եկեք կամ հստակ հաշվարկում ենք ժողովրդին ինչ վնաս եք հասցրել, ոչ միայն ժողովրդին, պետական եւ մասնավոր կազմակերպություններին, որովհետեւ որ գյուղ գնում եմ, որ համայնք գնում եմ, որ մարզ գնում եմ, մարդիկ համատարած ինձ առաջ ուղիղ հարց են դնում, ասում են հոսանքը անջատվել է, մի հատ լվացքի մեքենա ունեինք, վառվել է, մի հատ սառնան էինք առել, վառվել է, հեռուստացույց ունեինք, վառվել է, ով է դրա պատասխանը տալու։ Երբ որ դա 1 դեպք է, 2 դեպք է, 3 դեպք է, դա ուրիշ իրավիճակ է։ Ես Լոռու մարզում այց եմ կատարել, Լոռու մարզի իմ այցի ժամանակ ես ուր մտել եմ, հոսանք չի եղել։ Ուր մտել եմ կամ եղել է, անջատվել է։ Դպրոց կլինի, մանկապարտեզ կլինի, հյուրանոց կլինի, մասնավոր հիմնարկ կլինի, համայնքային հիմնարկ կլինի։ Սա անհանդուրժելի վիճակ է։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը որոշում է ստորագրել Արմեն Աբազյանին ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնից ազատելու մասին։ Դրանում ասված է. ղեկավարվելով հանրային ծառայության մասին օրենքի 9-րդ հոդվածի 5-րդ մասով եւ ազգային անվտանգության մարմինների մասին օրենքի 4.1 հոդվածի 2-րդ մասով Արմեն Աբազյանին ազատել ազգային անվտանգության ծառայության տնօրենի պաշտոնից։ Ազգային անվտանգության ծառայության տնօրենի պարտականությունների կատարումը ժամանակավորապես վերապահվել է ազգային անվտանգության ծառայության տնօրենի տեղակալ Անդրանիկ Սիմոնյանին։ Գործարար Տաշիր ընկերությունների խմբի հիմնադիր Սամվել Կարապետյանի փաստաբանը ներկայացրել է, թե ինչ մեղադրանք է նրան առաջադրվել։ Լրագրողների հետ զրույցում փաստաբան Արմեն Ֆերոյանը հայտնել է, որ Սամվել Կարապետյանին մեղադրանք է առաջադրվել իշխանությունը զավթելու հրապարակային կոչեր հնչեցնելու հոդվածով։ Ըստ փաստաբանի Սամվել Կարապետյանը չի ընդունում իրեն առաջադրված մեղադրանքը։ Նա նաև հայտնել է, որ քննչական կոմիտեն Սամվել Կարապետյանին կալանավորելու միջնորդություն է ներկայացնում դատարան։ Ավելի վաղ տեղեկացրել էինք, որ գործարար Սամվել Կարապետյանը գիշերը դուրս է եկել առանձնատնից եւ հեռացել իրավապահների հետ։ Կարապետյանի կարգավիճակի մասին տեղեկություններ դեռ չեն հայտնվում։ Նշենք, որ ԱԱԾ աշխատակիցները 3 խուզարկել են Ռուսաստանաբնակ գործարար Սամվել Կարապետյանի առանձնատունը։ Ներքին գործերի նախարարությունից էլ հայտնել էին, որ մի խումբ անձինք բերման են ենթարկվել, իրականացվում են օպերատիվ գործողություններ։ Զորամասերից մեկի ճաշարանում ավարտին է մոտենում ճաշի պատրաստությունը։ Գործընթացին հետևում են Պաշտպանության նախարարության թիկունքային ապահովման վարչության ներկայացուցիչները, որոնց ուշադրության կենտրոնում են զինծառայողներին տրամադրվող սննդի որակին ու անվտանգությանն առնչվող հարցերը։
Րոպեներ անց զինվորական ճաշարան են մտնում ժամկետային զինծառայողները, որոնցից էլ պայմանային ծառայության պետը անմիջական զրույցի միջոցով ստանում է ճաշացանկին ու սննդի համայն հատկանիշներին վերաբերող գնահատականներն ու առաջարկները։ Ինչ ես նախընտրում, սերժանտ, ինչն է համեղ պատրաստվում, ինչ եք ուտում, ինչը չէ։ Բանակի թիկունքային ապահովման գործընթացը կարգավորող պայանի ապահովման, դրա որակի եւ անվտանգության վերահսկման պատասխանատուները փաստում են, բնավ չեն պատրաստվում բավարարվել նախորդ տարիներին իրականացրած աշխատանքներով։ Բարեփոխումների ծրագրի շրջանակներում նախորդ տարի զինված ուժերում շահագործման է հանձնվել ընթացիկ եւ կապիտալ վերանորոգված շուրջ 70 ճաշարան, այս տարի պլանավորվում է հանձնել շահագործման շուրջ 10 ճաշարան, որի շրջանակներում անձնակազմի կերակրման գործընթացը կազմակերպվում է ել ավելի բարենպաստ պայմաններում։ Սննդատեսակների անվտանգության ապահովման նպատակով Պաշտպանության նախարարության թիկունքային ապահովման վարչության աշխատակիցները վերահսկողություն են իրականացնում սննդի արտադրության փուլից մինչև շրջանառություն ու սպառում, այցելում են բանակի կայքների համար պահածոներ եւ կատնամթերք արտադրող ձեռնարկություններ, ստուգում արտադրական պայմանների համապատասխանությունը Հայաստանի Հանրապետությունում գործող կանոնակարգերին եւ չափորոշիչներին։ Շրջայցերը կատարվում են թե պլանային, թե հանկարծակի եւ թե ըստ անհրաժեշտության։ Նպատակը զինված ուժերի անձնակազմի կերակրման գործընթացը կազմակերպել առավել անվտանգ եւ բարձր մակարդակով։ Խախտումներ հայտնաբերելու դեպքում արձանագրվում է, արգելվում է տվյալ խմբականակի հատկացումը զինված ուժերին եւ մատակարար ընկերության հանդեպ կիրառվում է համապատասխան գործողություններ։ Զինծառայողների համար սննդամթերք պատրաստող ձեռնարկությունների աշխատակիցները փաստում են, զինվորի համար նախատեսված յուրաքանչյուր արտադրատեսակ պատրաստվում է բացառապես բարձրորակումքից, սիրով ու երախտագիտության զգացումով։ Բոլորն էլ մեր երեխաներն են, մեր տղաներն են, մենք ջանք չենք խնայում, անում ենք ամեն ինչը սիրով, բացառապես տեղական ապրանքներով, որպես մայր, որպես ծնող, որպես կին կարող եմ ասել ձեզ, որ ամեն ինչ շատ իդեալական է, ամեն ինչ շատ համեղ, ամեն ինչ շատ լավն է։ Մեր աշխատակիցները իրենց աշխատանքում ամեն օր ներդնում են մեծ սեր, հոգատարություն, ուշադրություն, նվիրվածություն եւ այն կատնամթերքը, որի ստեղծման մեջ ներգրաված են նաեւ իրենք, փոխանցվում են մեր զինվորներին, տալով նրանց ավելի մեծ ուժ, էներգիա, մոտիվացիա, կատարելու իրենց կյանքի ամենամեծ առաքելություններից մեկը ծառայությունը հայկական բանակին։ Զինված ուժերի կարիքների համար մատակարարվող սննդատեսակների սանիտարահիգիենիկ նորմերի համապատասխանությունը անհրաժեշտ չափորոշիչներին վերահսկվում է նաև թիկունքային ապահովման վարչության սննդի անվտանգության լաբորատորիայում, որտեղ իրականացվում է բանակ մատակարարվող սննդամթերքի մանրէաբանական փորձակնությունն ու վերահսկողությունը։ Լաբորատորիայի նմուշարումները իրականացվում են տարբեր փուլերում, թե պատրաստելու ընթացքում, թե պատրաստի սննդամթերքը, թե հում սննդամթերքը, որի արդյունքում զինված ուժերում բացառվում է չհամապատասխանող սննդամթերքի հատկացումը։ Եվ սա դեռ ամենը չէ։ Թիկունքային ապահովման վարչության սպաները փաստում են, առջևում բանակի պայմանային ոլորտին առնչվող նոր ծրագրեր են ու բարեփոխումներ։ Նպատակը մեկն է՝ զինծառայողներին ապահովել որակյալ եւ անվտանգ սննդով։ Իսրայելը եւ Իրանը շարունակել են փոխադարձարվածները, Ցահալը հայտնել է Թեհրանում գտնվող ուրանի հարստացման ցենտրիֆուգների արտադրամասի եւ Իրանի հրթիռային որոշ գործարանների հարվածելու մասին։ Կիրառվել է Իսրայելի ռազմաօդային ուժերի մոտ 50 ինքնաթիռ։ Իրանական ԶԼՄ-ների տվյալով թիրախում է հայտնվել նաեւ Թեհրանի արևմուտքում գտնվող Իմամ Հոսեյնի համալսարանը, որը ըստ իսրայելական լրատվամիջոցների կապված է Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի հետ։ Իրանն էլ հրթիռներ է արձակել Իսրայելի ուղղությամբ, հայտնի է, որ գիշերային հարվածներից ուժել է ավելի քան 90 մարդ։ Իսրայելի վարչապետի գրասենյակի վերջին տվյալով Իրանի հարվածների հետևանքով զոհվել է 24 մարդ, վիրավորվել է ավելի քան 800-ը, շուրջ 4000 քաղաքացի տարհանվել է։ Իրանի Իսլամական հեղափոխության գերագույն առաջնորդ Այաթոլլահ Ալի Խամենեին հայտարարել է, որ Թեհրանը երբեք չի զիջի Իսրայելին եւ վճռական պայքար կմղի։ Այժմ ակտիվորեն քննարկվում է հակամարտությանը Միացյալ Նահանգների ներգրավվելու հնարավորությունը։ Վաշինգտոնում պաշտոնական որոշում դեռ չի կայացվել։ Բենյամին Նեթանյահուն հայտարարել է կվերացնեն Իրանից բխող միջուկային սպառնալիքը նույնիսկ առանց ամերիկյան աջակցության։ Միևնույն ժամանակ պետքարտուղարությունից նշում են, ակնկալում են, որ Իրանի հետ կարգավորումը հնարավոր է։
Երեկվա ռուսական հարվածներից հետո Կիևում որոնողափրկարարական աշխատանքները չեն դադարում։ Այնտեղ զոհերի թիվը հասել է 22-ի, 130-ից ավելի խաղաղ բնակիչ է վիրավորվել։ Այս գիշեր էլ թիրախավորվել է Զապորոժյան, բնակելի կառույցներ եւ քաղաքացիական օբյեկտներ են վնասվել, հրդեհներ են բռնկվել։ Վոլոդիմիր Զելենսկին հայտնել է, որ անցած գիշեր Ռուսաստանը ձեռնարկել է Ուկրաինայի դեմ ամենազանգվածային համակցված հարձակումներից մեկը։ Կիրառվել է 440 անօդաչու թռչող սարք, տարբեր տեսակի 32 հրթիռ, այդ թվում բալիստիկ եւ կասետային մարտագլխիկներով։ Ուկրաինայի նախագահի խոսքով միայն Կիևում վնասվել է մոտ 150 բնակելի շենք։ Զելենսկին կոչ է արել գործընկերներին հոբ համակարգեր տրամադրել Կիևին։ Նա ընդգծել է Միացյալ Նահանգների կողմից Մոսկվայի վրա ճնշում գործադրելու կարևորությունը։ Վաշինգտոնը դատապարտել է Կիևին ռուսական հարվածները։ Պետքարտուղարության խոսնակ Թեմի Բրյուսը լրագրողների հետ ճեպազրույցում տեղեկացրել է, որ Ուկրաինայի մայրաքաղաքում զոհվածների թվում կա ԱՄՆ քաղաքացի։ Կանադայի վարչապետը ներկայացրել է G7-ի գագաթնաժողովի արդյունքները։ Նրա խոսքով հանդիպման օրակարգում են եղել հանքանյութերի, արհեստական բանականության, քվանտային նորարարությունների, բնապահպանության, արտաքին միջամտության դեմ պայքարի, միգրացիայի հետ կապված հարցեր։ G7-ը ընդգծել է Մերձավոր Արևելքում կայունության եւ խաղաղության կարեւորությունը, շեշտել Իրանը չի կարող միջուկային զենք ունենալ։ 7-ի խմբի առաջնորդները եւ Եվրամիության ներկայացուցիչները նաեւ պայմանավորվել են շարունակել Ուկրաինային աջակցությունը, այդ թվում ֆինանսական, հակառուսական պատժամիջոցները կուժեղացվեն։ Ուկրաինայի վերաբերյալ առանձին հայտարարությունը սակայն չի ընդունվել։ Արևմտյան ԶԼՄ-ների հաղորդմամբ պատճառը Միացյալ Նահանգների դիրքորոշումն է։ Նշվում է, որ ամերիկյան պատվիրակությունը ցանկացել է մեղմել համատեղ հայտարարության տեքստում Ռուսաստանին ուղղված կոշտ մեղադրանքները։ Ուստի Կանադան, որպես G7-ի գագաթնաժողովն ընդունող երկիր, որոշել է առհասարակ չեղարկել Ուկրաինայի մասին հայտարարության ստորագրումը։ Եվրամիության դիվանագիտության ղեկավար Կայա Կալասը հայտարարել է, որ Բրյուսելը առաջիկա տարիներին վերջնականապես կարգելի ռուսական գազի ներմուծումը Եվրոպա։ Մենք արդեն կտրուկ նվազեցրել ենք կախվածությունը ռուսական գազից։ Հիմա մեկ ընդմիշտ կփակենք ծորակը, նշել է Պաշտոնյան։ Ավելի վաղ Եվրահանձնաժողովն առաջարկել է 2026 թվականի հունվարի 1-ից աստիճանաբար արգելել ԵՄ երկրներին գազ գնել Ռուսաստանից, սակայն Բուդապեշտը եւ Բրատիսլավան վետո են կիրառել ռուսական էներգակիրներից հրաժարվելու Եվրահանձնաժողովի ծրագրի Հունգարիայի արտաքին գործերի նախարարը նախազգուշացրել է, եթե ի վերջո նման որոշում կայացվի, Բուդապեշտը կարող է դադարեցնել Ուկրաինային էլեկտրաէներգիայի մատակարարումը։ Վերջին 200 տարում չի եղել այնպիսի դեպք, որ Իրանը անձամբ պատերազմ սկսի որևէ երկրի նկատմամբ։ Միշտ փորձել են մեզ ներքաշել ու հրահրել։ Վառ օրինակը 5 օր առաջ սկսված Իրան-Իսրայել հակամարտությունն է։ Այս միտքը շեշտեց Կապանում Իրանի Իսլամական Հանրապետության գլխավոր հյուպատոս Մորթեզա Աբեդինը մեզ տված հարցազրույցի ընթացքում։ Մենք դեռ ճանապարհի սկիզբն ենք, տեսնենք, թե ով ինչքան կարող է դիմադրել։ Իրանի Իսլամական Հանրապետությունում առհասարակ չենք ողջունում պատերազմը։ Հակառակ միջազգային բոլոր ատյանների անցյալ ուրբաթ հարձակում եղավ Իրանի վրա։ Մենք հիմա ուղղակի պաշտպանվում ենք։ Իրանի Իսլամական հեղափոխության հաղթանակից հետո ավելի ծանր օրհասական օրեր ենք ունեցել։ Տարիներ առաջ 72 բարձրաստիճան անձինք, այդ թվում խորհրդարանի падգամավորներ, մեկ օրում նահատակվեցին։ Հավատացած ենք, որ մենք այս անգամ էլ հաղթող ենք լինելու։ Հայտնի խոսք կա. եթե չես ուզում պատերազմ, միշտ պատրաստ եղեք պատերազմի։ Մորթեզա Աբեդին շեշտում է, հակառակորդը թիրախավորել է գիտնականներին, բարձրաստիճան զինվորականներին ու բժիշկներին։ Գիտեք, որ Իրանը քասկեղի դեմ բուժման գործում առաջընթաց ապահովող երկրների շարքում աշխարհում երրորդն է։ Վերջին օրերին զոհված բժիշկների մեջ է նաև ոլորտում մեծ ներդրում ունեցող մասնագետներից մեկը։ Եվ սա պատահական չէ, պատժամիջոցների տակ գտնվող Իրանը օր-օրի հզորանում է։ Հյուպատոսյանը վերջին օրերին աշխատում է ծանրաբեռնված, նշում է Աբեդինը, ավելացնելով, հատկապես այս իրավիճակում դիմողների թիվն է ավելացել։ Օրական մոտ 5 համերկրացիների են ընդունում ճանապարհում, վերջին խումբը իրանցի դերասաններն էին, որոնք գործով Հայաստան էին եկել, արդեն ուղևորվել են Իրան։ Ես կարող եմ նույնիսկ հենց հիմա ձեզ ուղեկցել Թավրիզ ու Թեհրան, որտեղ դուք կհամոզվեք, թե ինչ սովորական առօրյայով են ապրում մարդիկ, ապաստարաններում թաքնվելու թեմա չկա։ Առիթը օգտագործելով ուզում եմ շնորհակալություն հայտնել Սյունիքի, հատկապես Կապանի ժողովրդին, որ այս օրերին իրենց զանգերով, կապերով մեզ հետ են։ Շատ գնահատելի է մարզային ու քաղաքային իշխանությունների աջակցությունը։ Շնորհակալ եմ Հայաստանին, որ իր կողմնորոշումն ու դիրքորոշումը հստակ հայտնեց։
Իսկ ինչ վերաբերում է բեռնափոխադրումներին, ռազմական գործողությունները ոչ մի կերպ չեն ազդել գործընթացի վրա, վստահեցնում է հյուպատոսը։ Մեղրիում այս պահին անցակետի աշխատակիցներն իրենց ընտանիքներով ժամանակավոր բնակություն են հաստատել, ցանկացողներին աջակցում ենք կացարանով։ Ոչ մի խնդիր չունենք, փառք Աստծո, ոչ անցակետում, ոչ ճանապարհների։ Ես կասեի դեռ ավելի է ակտիվացել անցուդարձը, քանի որ ամառ է, դպրոցներն էլ արձակուրդ են, թե մարդատարների եւ թե բեռնատարների հոսք է նկատվում։ Քանի որ դեպի Իրան թռիչքները չեղարկվել են, դրսում գտնվող իրանցիները փորձում են ցամաքային ճանապարհով հետ գնալ տուն։ Ինչ վերաբերում է Իրան-Իսրայել հակամարտության ընթացքում սահմանակից Սյունիքի անվտանգությանն ու հնարավոր ռիսկերին, գլխավոր հյուպատոսը որևէ սպառնալիք չի տեսնում եւ ռազմական գործողություն սկսելը հավանական չի համարում։ Իրանի Իսլամական Հանրապետությունը շատ հստակ է ներկայացրել իր սահմանները եւ մշտապես արտահայտել է իր դիրքորոշումը։ Ձեզպես, որպես տեղի բնակիչ, հանգիստ երթևեկում եմ եւ որևէ խնդիր չեմ տեսնում այդ առումով։ Համայնքային ոստիկանության Տավուշի բաժնում հունիսի 13-ին ստացված օպերատիվ տեղեկությունը Գանձաքարի 30-ամյա բնակչի ապօրինի գործունեության մասին էր։ Ըստ տեղեկության Գանձաքարցի տղամարդը Սրոց կոչվող տարածքում ապօրինի շահագործում է փայտածուխի արտադրամաս։ Տավուշի համայնքային ոստիկանները նշված վայրում հայտնաբերել են յուրաքանչյուրում 3 խորանարդ մետր փայտանյութով փայտածուխի 3 տարա, արտադրամասի տարածքում թափված 5 խորանարդ մետր փայտանյութ եւ 150 պարկածուխ։ 30-ամյա տղամարդը հայտնաբերվածի վերաբերյալ համապատասխան փաստաթղթեր չի ներկայացրել։ Կազմված փաստաթղթերը փոխանցվել են Բերդի քննչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Մայիսի 30-ի առավոտյան համայնքային ոստիկանության Կոտայքի բաժնում ստացվեց նույնաբովանդակ 3 ահազանգ։ Գիշերվա ընթացքում Բյուրեղավանի երիտասարդական ու Վազգեն Վեապարի փողոցներում, ինչպես նաև Արզենիում կոտրել էին սրճեպ 3 սարքի երկաթյա դռներն ու գողացել համապատասխանաբար 50, 220 եւ 50,000 դրամ։ Աբովյանի քննչական բաժնում նախաձեռնվեց քրեական վարույթ։ Համայնքային ոստիկանության Կոտայքի բաժնի ծառայողների օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ստացվեցին փաստական տվյալներ, որ գողությունները հնարավոր է կատարած լինի հաշվառման հասցե չունեցող 47-ամյա մի տղամարդ։ Հունիսի 12-ին նա հայտնաբերվեց Արգավանդ Փարաքար ճանապարհին, ձերբակալվեց, տեղափոխվեց բաժին, որտեղ էլ խոստովանեց արարքը։ Նշված 3 դեպքով նրան ներկայացվել է մեղադրանք, նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Համայնքային ոստիկանության աշտարակի բաժնում ստացվել էր օպերատիվ տեղեկություն, որ Օհանավան գյուղի մի բնակիչ ու նրա որդին տան ապօրինի պահում են ինքնաձիգ։ Հունիսի 12-ի առավոտյան 48-ամյա հայրն ու 23-ամյա որդին ձերբակալվեցին եւ տեղափոխվեցին բաժին։ Հայրը խոստովանեց, որ հացատանն ունի մասնատված ինքնաձիգ ու փամփուշտներ, իսկ որդին հայտնեց, որ ամիսներ առաջ տեսել է հրազենը եւ հայրն ասել է, թե ուզում է այն հանձնել ոստիկանություն։ Արագածոտնի մարզային քննչական վարչությունում նախաձեռնված քրեական վարույթի շրջանակում նույն օրը կատարված խուզարկությամբ նրանց հացատանը հայտնաբերվեց քանդված վիճակում Կալաշնիկովի ինքնաձիգ, 25 փամփուշտով պահունակ եւ էլի 36 փամփուշտ։ Նախաքննությամբ հանգամանքները պարզվում են։ Կրկին հորդորում ենք չսպասել նման ավարտի, այլ խուսափել քրեական պատասխանատվությունից, ապօրինի պահվող զենք զինամթերքը ժամանակին կամավոր հանձնելով իրավապահներին։